Մայիսի 8-ին երկրապահի օրվա արդիվ Արցախյան ազատամարտում զոհվածների հիշատակահավերժացնող Սևանի պանթյոն այցելեց Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը։ Նրան ուղեկցում էին Սևանի համայնքապետարանի տարբեր աշխատակիցներ եւ ավականու անդամներ։ Հայրենիաց սիրուն խմբեր կազմեցին Արցախ աշխարհա Չարից մագրեցին Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը եւ նրա ուղեկիցները իրենց հարգանքի խոնարհումը բերեցին Պանթյոնում հանգչող Սևանցի զոհված տղաների հիշատակին, ծաղկեպսակ դրեցին եւ ծաղիկներ խոնարեցին նրանց շիրիմներին։ Հայրենիաց պաշտպան Արցախյան պատերազմում բազում հայորդիներ դարձան երկրապահ կամավորականներ, իրենց կյանքը նվիրաբերելով հանուն Արցախի ազատագրման եւ այսօրվա խաղաղորվան։ Սևանցի երկրապահները անցյալ տարի քառորդյա պատերազմի օրերին դարձյալ ոտքի ելան, մեկնելով Արցախ, կանգնեցին հայ զինվորի կողքին, ոգեշնչելով նրանց, որ մենք ուժեղ ենք եւ միշտ հաղթելու, քանի որ մեր պայքարն արդար է։ Արփինե Մինասյան, Արգան Պողոսյան, Գեղամա օր։